Տոմասյան։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ։ Քննարկում ենք 2024 թվականի կառավարության ծրագրի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը, բայց առիթ դարձավ խոսելու ընդհանուր 7 տարվա արած չարածի մասին 2018-ից սկսած եւ ես այս առիթով ուզում եմ հատիկ հիշեցնել այն խոստումները, որոնք հնչել են Նիկոլ Փաշինյանի կողմից եւ որոնք հատիկ չեն կատարվել այս տարիների ընթացքում։ Սկսեմ թերևս գլոբալից 2021 թվականի հունիսի 7-ին մեծամորի բնակիչների հետ հանդիպման ժամանակ դուք հայտարարեցիք, որ առաջիկայում Հայաստանը կունենա պղնձաձուլարան, ոչ թե մետաղ պետք է արտահանենք, այլ պատրաստի արտադրանք տանք։ Եվ այդ ձուլարանում մոտ 5000 աշխատող է լինելու։ Իհարկե, այդ ձուլարանը չկա, ոչինչ չենք լսել այդ ձուլարանի կառուցման մասին։ Նույնը նաև ատոմակայանի մասին է խոսքը, միայն գիտենք, որ ձուլարանի մասով Նիկոլ Փաշինյանը մի առիթով ասել է, որ ապաշրջափակում պիտի լինի, որ ավելի լավ ընթանան մեր գործերը, բայց ոնց որ ապաշրջափակման մասով էլ մեր գործերը լավ չեն ընթանում։ Խոսելով օրեր առաջ Երևանում ատամ լվացողների մասին, Նիկոլ Փաշինյանը շոշափեց Հայաստանի համար կարևորագույն ջրային ռեսուրսների խնդիրը։ Եվ այս առիթով ես ուզում եմ հիշեցնել 2018 թվականի մայիսի 8-ին Երևանի Հանրապետության հրապարակում կայացած հանրավայքի ժամանակ Փաշինյանի խոսքը, որ կաթիլային ոռոգումը պետք է դառնա համատարած երևույթ, ինչը հնարավորություն կտա էապես խնայել ջուրը։ Եվ սրանից հետո, այս հայտարարությունից հետո կաթիլային ոռոգման մասով իհարկե որոշակի ծրագիր մշակվեց, բայց այդ ծրագիրը մեծապես անարդյունավետ է, մարդիկ չեն օգտվում այդ ծրագրից, այն պարզ պատճառով, որ այդ ծրագրով հաշվիչ տեղադրելը ավելի թանկ է, թեպետ սուբսիդիա կտրամադրվի դրա համար քան ընդհանրապես ամեն ամիս ջրի համար վճարելը։ 2020 թվականի հունվարի 25-ին հայտարարել էիք, որ Հայաստանում գործարկվել է ներդրումների աջակցման կենտրոնի 1 պատուհան համակարգը։ Այն Հայաստանում ներդրումներ իրականացնելու մտադրություն ունեցող տեղացի եւ օտարերկրացի գործարարներին կուղեկցի ներդրումներ իրականացնելու համար անհրաժեշտ բոլոր գործընթացներում կտրամադրի համալիր աջակցություն մի շարք ուղղություններով, սկսած ոլորտի հնարավորություններից, պայմանից մինչև ծրագրի ընթացքում առաջացած խնդիրների օպերատիվ արձագանքում։ Այս 1 պատուհանի բարիքներից օգտվողների մասին մենք ոչինչ չգիտենք, ավելին տնտեսագետները ահազանգում են, որ այդ 1 պատուհանը որևէ դեպքով չի օգնել եւ չի բռնել գործարարի ձեռքը, որպեսզի զրոյից Հայաստանում ստեղծի տնտեսություն։ Եթե կան այդպիսի արդյունքներ, կխնդրեմ ներկայացնեք։ 2018 թվականին Ֆրանսիայի հրապարակում հայտարարեցիք, որ պետք է Հայաստանում ձևավորվի հակակոռուպցիոն ունիվերսալ մարմին, որը պիտի ղեկավարի միայն ընդդիմությունը, եւ այսինքն ընդդիմությունը առաջադրի հակակոռուպցիոն մարմնի ղեկավարի թեկնածու։ Բայց սա մեծ խաբեություններ եւ հակակոռուպցիոն մարմինը միանձնյա որոշեցիք դուք, նշանակեցիք դուք, օրենքը բերեցիք դուք, ներկայացրեցիք, SMS-ով էլ գործից հանեցիք վերջերս։ Ու նորից մյուսը նույն ընթացակարգով նշանակվեց պաշտոնի։ 2018 թվականի ապրիլի 15-ին Ֆրանսիայի հրապարակում դարձյալ հայտարարեցիք, որ պետք է ստեղծվի ընտրական հանցագործությունները հետաքննող մարմին, որի ղեկավարի թեկնածուն պետք է առաջադրի ընդդիմությունը կամ ընդդիմադիր խմբակցությունները կոնսենսուսով։ Բայց այս համակարգն էլ որպես այդպեսին չի գործում, չկա, չի ներդրվել։ Իմ հայրենի Գեղարքունիքի մարզում քարոզարշավի ժամանակ շատ ցանկալի հայտարարություն արեցիք, որ Սևան ազգային պարկի տարածքները ինչ որ պաշտոնյաներ բաժան են արել, ծիծաղելի գումարներով վարձակալության են տրված եւ իմ առաջին հանձնարարականներից մեկը լինելու է, որ տրամաբանական վարձավճարներ սահմանվեն, Սևանալիճը պետք է դարձնել բարձրակարգ տուրիստական գոտի եւ առաջին պայմաններից մեկը, որ այդ ցանցային ցանկապատներից ազատվի Սևանալիճը։ Գնում ես, քայլում ես ափով, մեկ էլ տեսնում ես չափառ է դրված։ Բայց այս տարիների ընթացքում դուք գործնականում ոչինչ չարեցիք Սևանալիճը այդ չափառներից ազատելու համար։ Ավելին,
2022 թվականին ձեր իշխանության տարիներին ձեր մարզպետ Գնել Սանոսյանի թույլտվությամբ եւ շրջակա միջավայրի նախարարի համաձայնությամբ, ինչպես նաեւ Սևան ազգային պարկի համաձայնությամբ, կապավոր ՍՊ ընկերության տնօրենների խորհրդի նախագահ Արման Հակոբյանյանը կառուցեց շքեղ առանձնատուն Սևանա լճում եւ դրեց մի նոր չափար Սևանա լճում։ Լճի ափին ներողություն։ Մի թերևս չհասցնեմ, լավ, առաջ անցնեմ, հատիկ-հատիկի արդյունավետության մասին երկու օրինակով եմ ուզում խոսել։ 2019 թվականին շատ եմ այս մասին խոսում իմ տարբեր հարցազրույցներում, 2019 թվականին Golden Palace-ը Թալանչի Արմեն Ավետիսյանից վերցրեց պետությունը 15.8 միլիարդ դրամ ներողություն արժեքով։ 2 ամիս անց աճուրդի հանվեց, բայց աճուրդի հանվեց 7.5 միլիարդ դրամով։ Հետո դրանից 2.5 տարի անց մեծ դժվարությամբ վաճառվեց այն վերջապես Project Invest ընկերությանը, էական չի ով է, թեպետ մենք գիտենք, որ նա այս իշխանությունների սրտի գործարարն է Նարեկ Նալբանդյանը, եւ ի վերջո 15.8 միլիարդ դրամ արժողությամբ Golden Palace-ը Նարեկ Նալբանդյանը գնեց 5 միլիարդ դրամով, ընդ որում մարելու տարբերակով, որ մինչև 26 թվականը ամեն տարի 1 միլիարդով վճարի։ Նույն պատկերն է նաև հատիկ-հատիկ Range Rover-ի իրավիճակը, իհարկե դա նվիրատվություն էր էլի, բայց 10 միլիոն դրամի փոխարեն վերցված Range Rover-ը աճուրդի է հանվել 5.5 միլիոնով։ Այսինքն այս տնտեսական հաշվարկներով սենց ենք հատիկ-հատիկ հարստացնում մեր երկիրը կամ թալանը վերադարձնում ըստ արդյունավետության։ Եվ թվարկեմ նաև 3 խոստման մասին, իհարկե այս խոստումները կարելի է շարունակել, բայց իմ ժամանակը չի բավարարի երկար թվարկել այդ խոստումները։ 2018 թվականի նոյեմբերի 28 Լոռի, Վանաձոր հայտարարեցիք, որ հայէլեկտրոգործարանի տարածքը հայ ներդրողի կողմից արդեն վերցվել է եւ մեքենաշինական ոլորտի գործարան կկառուցվի, որտեղ մի քանի 100 աշխատակիցներ կաշխատեն, բայց այդ գործարանը չի կառուցվել։ Նույն քարոզարշավի ժամանակ հայտարարեցիք, որ 3 մի ներդրող մոտեցավ ինձ, ասաց, որ Կոտայքում ադամանդագործության ոլորտում ադամանդների մշակման մեծ գործարան ունի եւ մեծ ներդրում է անելու, որ կբացվեն նոր աշխատատեղեր շուրջ 2000, բայց այդ խոստումն էլ կյանքի չի կոչվել։ Այնպես ինչպես Սևանում Շաքարի գործարանը չի բացվել, որը էլի 2018-ի նոյեմբերի 20-ի խոստումներից էր։ Գավառում հայտարարեցիք, որ Ծովազարդ գյուղում տեքստիլ գործարան է ստեղծվելու 400-ից 600 աշխատատեղերով, բայց գործարանը չի գործում, ներդրում չի արվել, ֆաբրիկայի տարածքն էլ դատարանով սնանկության կառավարչի կողմից օտարվել է, այսինքն այն ինչ որ նախկինից կար, էդ էլ հիմա չկա։ Եվ ինչ է ստացվում, որ կենցաղայինից սկսած մինչև գլոբալ հարցեր մենք ունենք չկատարված խոստումների հսկայական փունջ եւ մենք գործ ունենք այն իրավիճակի հետ, որ Հայաստանը կառավարվում է ստի միջոցով։ Դուք ստացել եք մարդկանց վստահության քվեն, բայց շարունակում եք խաբել քաղաքացիներին։ Եվ ել չասեմ, որ դուք եկել եք կոռուպցիան, թալանը, ամենաթողությունը վերացնելու համար, բայց կոռուպցիան, թալանը եւ ամենաթողությունը շարունակվում են ձեր օրերում, որի մասով ես գլխավոր դատախազի զեկույցի ժամանակ կներկայացնեմ փաստարկված, ինչպես նախորդ անգամ եմ ներկայացրել եւ նաեւ հաշվետվություն կուզենք, թե ինչ է արել նախորդ կոռուպցիոն բացահայտումների առիթով տիկին դատախազը, բայց փաստ է, որ ամենամեծ փոշիացած ծրագիրը Անիֆի հիմնադրամի գործը շարունակելու է մնալ ձեր ամենագլխավոր կոռուպցիոն գործարքը, որից դուք չեք կարող խուսափել, որովհետև դուք եղել եք այդ ծրագրի գլխավոր դերակատարը։ Շնորհակալ եմ։ Վահագն Ալեքսանյան։